Գերմանիայում հայտարարված հանցագործխմբավորման հետ կապված որևէ ասելիք ունեք, տեղեկություններ ունեք, հայկական կողմին ինչ է փոխանցվել եւ արդյոք այստեղ Հայաստանի հետ կապեր կան։ Տեղեկություններ չունեք, որը մեկը չի դիմել։ Գերմանիայից մեզ չեն։ Ոչ, ոչ։ Պարոն Սիպիան, համաներման դուք որպես պատանդան ակտիվ։ Այո։ Համաներման պատանդան, թե որևէ առարկություն ունեք այս Ուրեմն տեսեք, 2016-ի, հա, 2016-ից հայտնի իրադարձություններից հետո, ուլիսի 10-ից հետո, ես բազմաթիվ անգամ արտահայտել եմ իմ դիրքորոշումը, պնդում եմ, նաև իմ դիրքորոշումը երիմ է նախաքաղաքական ժամանակ տրված ինստիտուցիաներին ես պնդում եմ։ Այսինքն դեմ եք։ Ուրեմն տեսեք, Նախաքաղաքական ժամանակ ես սպառիչ ցուցումներ եմ տվել եւ բազմաթիվ արտահայտել եմ իմ դիրքորոշումը եւ որպես իրավապահ կառույցի ղեկավար, որպես պետական, կարծում եմ յուրաքանչյուր հանցակատարած անձը պետք է պատասխանտա օրենքի առջեւ։ Շնորհակալ։ Պարոն Օսիպյան, նաեւ կարող ենք ասել, որ դուք համաներման դեմ եք, որովհետեւ արդեն տեսնում ենք, որ մեծ մասշտաբով զոհվածների հարազատները եւս դեմ են։ Որևէ կերպ առարկելու եք, թե կուս։ Ես կիսում եմ զոհվածների հարազատների մտահոգությունը, նրանց քարտիկը։ Մենք կորցրել ենք այո ընկերներ, մենք կորցրել ենք մեր լավագույններին եւ այս պայմանությամբ այնտեղ համաներման տեքստում նաև նշված են պատանդների մասով, թե պատանդների կարծիքը պետք է հաշվի առնեցվի։ Ես կողմնեմ այդ կարծիքին, այո, պետք է իմ եւ մյուս մեր պատանդերին, ովքեր դժող են ճանաչել, պետք է հաշվի առնեն։ Պավլիկ Մանուկյանն ասում է, դուք պատանդ չեք եղել, ասում է միասին, Պավլիկ Մանուկյանն ասում է, դուք պատանդ չեք եղել, միասին նստել եք, կերել խմել եք, կենացներ եք ասել։ Այդ բանի գործ չունի, 7-8 օր մնացել եմ այնտեղ, գործերս թողած գնացել։ Հաջորդ օրը աշխատանքի եք անցել, ասում է պատանդը անմիջապես աշխատանքի կարող էր անցնել։ Ես ուժեղ սպայեմ։ Ինչպես եք ձեր կարծիքը այդտեղ հասնել։ Դուք որպես պատան պատրաստվում եւ զոհերի հարազատները, միավոր ի՞նչ եք անելու։ Այնտեղ հստակ նորից եմ կրկնվում, նշված է, որ պետք է հաշվի առնեն պատանների, ովքեր պատանները իրենց կարծիք։ Ինչպես եք դա անել։ Ինչպես ենք անել, ժամանակին դա բոլորը պետք է։ Պարոն Սիմոնյան, նախագիծն ուզում եք, դուք ընդդիմացաք։ Չեմ կարծում, որ սա այն հարցն է, որ ինչ որ պետք է ուղղված լինի կամ վարչապետից ես ցույցում ստանամ կամ բան, իհարկե ոչ։ Պարոն Սիմոնյան, երբ որ քննարկվում էր համաներման այդ նախագիծը, հա, արդեն հայտնի էր ում են ներառում։ Դուք ինչ որ ձեր կարծիքը հայտնեցիք, ինչ քննարկում եղավ, նրանք են ընդդիմացան ձեր կարծիքին։ Ուրեմն կառավարության դռնփակն իստի ժամանակ քննարկվեց եւ ես իմ կարծիքը այնտեղ արտահայտել եմ դռնփակի ժամանակ։ Ես ձեզ ասեցի դռնփակն իստի ժամանակ, եթե հաշվի չառնեին, ես բավարարված եմ համաներման տեքստով։ Իսկ ասում են, որ համաներունի հետո մեծանալու է հանցավորության մակարդակը։ Շուրջ 6500 հանց շրջանառու դարձավ։ Դուք ինչ մտահոգություն ունեք այսինքն։ Տեսեք, ռիսկեր կան, միանշանակ ռիսկեր կան, որ չի բացառում, որ մենք ունենանք կրկնահանցագործություններ համաներումից հետո, բայց ես ողջունում եմ համաներումը, համաներումը ինքը ինքնին մարդասիրական, այդպես ասած, մոտեցում է եւ կան մարդիկ, որոնք ադմինիստրացիան բնութագրում է քրեակադրողական հիմնարկների, բնութագրում է դրական, նրանց տարիներ շարունակ վարկը եւ կհայտնվեն դրսում, չեմ բացառում, որ այդ մարդիկ ուղվել են, շատ-շատեր ուղված լինեն, տա աստված բոլոր ուղված լինեն, բայց նաև չբացառենք, որ կարող է լինեն կրկնահանցագործություններ։ Այստեղ ռիսկեր այո կան, բայց իրավապանները, հանձնիս ոստիկանությունը, մենք արդեն ունենք դրա մոտեցումը եւ փորձն ունենք։ Մենք չէ որ մեր առաջնային գործընթացներից մեկն է, գործառության պարտականությունը կախարգելման աշխատանքներն են, մենք կփորձենք, ոչ թե կփորձենք, այլ իրականացնենք այդ պրոֆիլակտիկ բնույթի աշխատանքներ, որպեսզի նախկինում կատարվածները հանցագործ չկատարեմ եւ կրկինական չհայտնվեն քրեակապարտ։ Ոստիկանապետ ԴԳԲՏ-ների ֆորումի անցկացման հետ կապված բավական մեծ աղմուկ է բարձրացել։ Ի վերջո ոստիկանություն տեղեկություն ունի Երևանում այդ ֆորումը անցկացվելու, թե այլ երկիր է տեղափոխվելու։ Ոչ,
Հայաստանի Հանրապետությունում չի անցկացվելու։ Դուք ո՞ն եք։ Չի անցկացվելու, հարգելի՞ս։ Ընտրական օրենսգրքի գործողը պետական։ Չի անցկացվել։ Իսկ եթե անցկացվեր ոստիկանությունը։ Դուք ձեր հարցում կորեկտ, խնդրեմ կորեկտ լինեք, ես գողում ես դեմ եմ։ Որովհետև ընդպես ասեմ, ես ձեր պես եմ։ Ոչ, չի լինելու։ Չի լինելու, որովհետև կարծում եմ այս պահին նպատակը հարմար չէ, ինքս չեմ գտնում, որպեսզի անցկացվի, նաև ռիսկերը անվտանգությունից ելնելով, մենք ինքներս էլ բացատրական աշխատանքներ կարագնահատականում, որպեսզի Հայաստանի Հանրապետության տարածքում տեղի չունենա այդ ավակը եւ այլ եւ այլ։ Մենք օրեր առաջ համացանցում տեղեկացված էինք, տեսանք, թե հարևան պետությունը ինչ տեղ ունեցավ Վրաստանում եւ եկեք չբացառենք, թե պետք մենք պատրաստ ենք ոստիկանությունը ոչ թե այդ միջոցառմանը, այլ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում կայանել ցանկացած միջոցառումներին եւ փորձը ցույց տվեց, որ հարյուրամյակի հետ կապված բոլոր միջոցառումների ոստիկանությունը իրականացրեց բարձր մակարդակի, չթվարկե այդ թվում նաեւ ֆրանկաֆոնը եւ այլ եւ այլ կայացած երկու ընտրություններ Հայաստանի Հանրապետությունում, Երևանի ավականում, նաև Տեղական Ինքնակառավարման մարմինների մարզերում եւ միայն ու միայն բանիմաց ուժեղ պրոֆեսիոնալ ոստիկանության արդյունքում կարելի է հասնել այդ նմանատիպ արդյունքների, նույն էլ այս եթե լիներ նմանատիպ միջոցառում, ոստիկանությունը կապող բոլորի անվտանգությունը, սակայն մեր գործառույթային պարտականություններից կարևորը այն է, մի փոքր առաջ ես հնչեցրեցի եւ մենք առաջնորդում ենք դրանում, դա պրոֆիլակտիկան է, որը մենք իրականացնում ենք։ Հասկանալիություններ են սպասվում, ինչպես ոստիկանությունը պատրաստում եւ կարող եք երաշխավորել, որ այս ընտրություններին ոստիկանությունը պատշաճ Եվ ռեյտինգայինը, ռեյտինգայինի դեպքում ընտրակաշարքների բաժանումն ավելի հավանական է, հետևելու է, որ ընտրակաշարքը չբաժանվի։ Ոչ թե հետևելու եմ, ես պարտավոր եմ եւ երաշխավորում եմ, որ չի լինելու ընտրակաշարք, հստակույնը պատժվելու են անկախ կուսակցության պատկանելությունից, անկախ նրանց ով լինելուն, եթե պայմանական ընդունենք առաջիկա կիրակի լիներ ընտրություններ, մենք արդեն իսկ պատրաստ ենք, մենք տիրապետում ենք, մեզ համար կապ չունի հին թե նոր օրենսգիրք, մեզ համար կարևորը, որ օրենքի առջև բոլորը հավասար են եւ դա կապահովեն, որ բոլորի հավասարությունը օրենքի առջ։ Իհարկե շարունակում են։ Որ խելոք չի պահում օրենքի սահմաններում, այսպես ասած, լինում են այդպիսի գործընթացներ, նախկինում են եղել, այսօր էլ եւ աղնել են լինելու, ինչպես։ Սպասեք բացահայտումներ առաջ կայան ձեր կողմից։ Ինչ բացահայտումներ։ Իրավախախտերի ասած։ Մենք միշտ է բացահայտում ունենում ենք, այսօր էլ ենք ունեցել, կոնկրետ երեք մենք աշխարհակյության դեպքում ունեցել բացահայտում։ Շենգավի դեպքում։ Այո։ Պարզապես խելոքացել են օլիգարխներն, ստիգնապահներ այդ աստատիպրելու գործընթացներն արդեն։ Ավելի շատ օրինապահ են դարձել, այսինքն։ Իսկ օրինական, օրինակ զենքը պահելը խնդիր չի մեծ քանակով։ Մենք լսեցինք, որ Ծառուկյանն ասում էր 70 հատ զենք ունի, 9 հատ էլ նագրատ, եւ տղամարդը պիտի կրակի։ Այդ օրինական զենքի քանակն էլ չպիտի նվազեցնի, այսինքն։ Գիտեք ինչ, օրենքը շուտ այդքան ուտակված զենք։ Շատ լավ, օրենքը թույլ տալիս է, որ որպեսի մարդիկ կարողանում են, հա, ունենալ իրենք, օրենքը թույլ տալիս է, որ ունենան բազմաթիվ քանակը սահմանափակ չի, միայն թե այդ տեսակները բխի օրենքից եւ ինքը օրինական լինի։ Իսկ օրենսդրական նախաձեռնություն սահմանափակելու եղանի, որտեղ ամեն դեպքում մեկ անձի շուտ չէ։ Չեմ բացառում, չեմ բացառում, դա հետագայի հարց է։ Եվ հստակ նաեւ գրակող զենքերը, դրանք նաեւ անվանական նվիրված զենքերն են հաճախ լինում։ Ինչ եք մտածում, արժի՞ է պրակտիկան գուցե դադարեցնել վերանայել։ Մենք արդեն վերանայում ենք, կա վարչապետի հանձնարարական, մենք վերանայում ենք, ստուգում ենք նրանց օրինական լինելը, ստուգում ենք նրանց ժամկետի մեջ լինելը, նաև ըստ գործառութային պարտականությունների, համայնքային ոստիկանների պարտականությունների մեջ է մտնում, տարին մեկ անգամ այցելել բնակարաններ, բնակավայրեր եւ անձամբ
տեղերում տանը, այսինքն տեղեկանա նրանց սպաման։ Գիտեք ինչ, բոլորին ես չեմ կարող այսպես ասել, բոլորին ես սիրում եք։ Ինչպես։ Ձենք սիրում եք։ Համաձայն եք, որ իսկ ինչի՞ տենց համեմատություն բերեցիք, որ դե օլիգարխներ են, մեկը ցուցակ է սիրում, մեկը ձեզ ուզում ենք ճշտել, որպես երաշտական գործիք իհարկե հաճելի է լսել նրա հնչեղությունը։ Պարոն Օսիպյան, ոստիկանության համակարգում դժգոհություններ են գեներացվել, նաև արտահոս կամ մասնավորապես քրեական հետախուզության վարչությունում այսպես պնդում են, որ արտաժամյա իրենք աշխատում են, խնդիրներ են առաջանում, աշխատավարձերը չեն բարձրանում եւ նշում են, որ դուք հերթով կանչում եւ զրուցում եք այն աշխատակիցների հետ, ովքեր որոշել են լքել համակարգը։ Փաստորեն դուք այդ խնդիրները տեսնում եք եւ ինչ կասեք այս մասով, նաեւ նշվում է, որ դուք վարչության պետերին հանձնարարել եք արտաժամյա մարդկանց չաշխատել, բայց խնդիրը մնում է այսպեսի։ Ուրեմն տեսեք, այս խնդիրը միշտ էլ եղել է, ոչ թե այս խնդիրը, ինքը չկա այդպիսի գործընթաց, որ համատարված դուրս է գալիս։ Ուղղակի ես լինելով ոստիկանության պետ, իմ համար մտահոգություն է այդ, ես մտահոգված եմ, երբ որ աշխատակիցը, երիտասարդ աշխատակիցը, որ կարող է դեռևս ունի պոտենցիալ աշխատելու եւ գիտելիքներ, կարող է աշխատել, ես անձամբ ուզում եմ տեղեկանամ, թե ինչի է ինքը ուզում դուրս գալ, բայց որպես այդպիսի խնդիր կա համակարգից համատարված դուրս են գալիս, դա իրականությանը չի պատասխանում եւ սուտ է, անկեղծ եմ ասում։ Իսկ արտաշխատ երբեմն ձեր գործընկերները, կներեք, այսպես ասեմ, չճշտված աղբյուրներ առանց հղում անելու չճշտված տեղեկություն են տարածում, իբր հոսք կա, իբր սաբոտաժ կա, ուրեմն միշտ էլ այդ եղել է, այդ հոսքը թույլատրելի է, եւ կոչ եմ անում բոլորիդ, մենք բաց ենք աշխատում, կարող եք այցելել ոստիկանություն, իմ ընդունելության օրերին տեսնեք, թե դա ինչ շարժ է տեղ ունենում։ Ես վստահեցնում եմ, այդպիսի բան չկա, չի համապատասխանում իրականությանը, ինչքան որ դուրս են գալիս, նույն հաջողությամբ այդքան էլ ցանկությունն են վերականգնելու, բայց ինչ մնա աշխատավարձին, միանշանակ կողմեմ, աշխատավարձը ցածր է, չի համապատասխանում այն իրական կյանքին, որը 2010-ի բյուջեով նախատեսվում է բարձրանալ։ Չբացառենք, հնարավոր է, որ բարձրանա, չբացառենք։ Իսկ բարբերաբար արտաժամի աշխատանքի հետ կապված, գիտեք ինչ, մեկ ոստիկան է, դա օրենքով կարգավորում է, եւ ոստիկանության ղեկավարը տվյալ ստորաբաժնման, հա, ելնելով օպերատիվ իրավիճակից, նաեւ օրեր առաջ ես հաստատեցի կանոնակարգ, եւ այդ կանոնակարգվել սահմանում է նրանց աշխատելա ժամի հետ կապված, ձևերի, մեթոդների եւ ամեն ինչ բխում է օրենքից։ Չեմ բացառում, ընտանիքը մեծ ընտանիք է, ոստիկանությունը կլինեն դժգոհ անձնավորությունները կլինեն, մարդիկ չեն կարողանում 4-5 հոգու մի ընտանիքում ելա գնան, բայց պատկեսեք, բազմազարանց համակարգ է, կան այդպիսիները, որոնք լավն էլ անես դժգոհելու են, վատն էլ անես դժգոհելու են, մարկա գիշեր ցերեկ աշխատում է, չի դժգոհ, մարկա բան չի անում, դժգոհ է այդ բանչանողներից, հա, ձեր օգնության, մեր քաղաքացիների օգնության մենք պատրաստ ենք նրանցից ազատվել, նաեւ շնորհակալություն ձեզ, մեր հասարակությանն էլ բազմաթիվ անգամ ասել ենք, որ ձեր դիտողությունները մենք օգտագործում ենք, հաշվի ենք առնում, որ ել ավելի շտկվենք, ավելի կարգավորվենք, ավելի նպատակուված աշխատենք, որպեսզի նմանատիպ սխալներ թույլ չտան, բայց այդպիսի բան չկա, կոնկրետ ասեմ, օրերաշ ճանապարհային ոստիկանության հետ կապված, ուրեմն ճանապարհային ոստիկանությունը ավելի լավ աշխատում, քան թե 3, քան թե տարիներ առաջ, ուղղակի մեր ժողովուրդը, այդ թվում դուք լրագրողներ, ուզում եք քնեք առնանք, իդեալականն է, ամեն ամիս մեքենաների քանակ ավելանում է, եթե ամսական ավելացել է 2-3000, ու միայն սեպտեմբերին ավելացել 6000 տրանսպորտային միջոցներ ներմուծվել Հայաստանի Հանրապետություն, հունվարից մինչև հիմա 60000 մեքենա են ներկրվել, 60000, բայց մեր փողոցները, մեր խաչմերուկները մնում են նույնը, մեքենաների քանակ ավելանում են, իսկ ամենը մնում են նույնը։ Լուծում համալի տալու է դարձին, դե արդեն լուծում է, հարգելի չի կարթավորվում խաչմերուկները, ոչ, սուտ է իրականությունը, չի անվանցանում կներեք։